Պարոն Բաբլոյան, արտահերթ հարցի համար։ Պարոն Փաշինյան, ճիշտն ասած, ես մտադրություն չունեի հարց տալ, բայց դուք ուղղակի ինձ ստիպեցիք։ Ես կօգտագործեմ այն, ինչ որ ձեզանից սովորել եմ, 10 րոպեով կլքեմ դահլիճը, որպես բողոք այն հայտարարության, որ դուք արեցիք երեխաների իրավունքի կապակցությամբ։ Հետո ձեզ միջազգային տարբեր կազմակերպություններ, որոնք զբաղվում են երեխաների իրավունքներով, կբացատրեն, որտեղ է ձեր սխալը, և եթե դուք ընտրվեք վարչապետ, այսուհետ երբեք չկրկնեք նման բառեր։ Ես չեմ ակնկալում պատասխան, շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Պարոն Բաբլոյան, հույս ունեմ 10 րոպեից այնուամենայնիվ կվերադառնանք։ Հաջորդ հարցի համար Պարոն